Երեխայի մտավոր և հոգեբանական զարգացման համար անշուշտ կարևոր դերակատարում ունեն նախակրթական հաստատությունները։ Այս տարիքում երեխան զարգացման այն կարևոր փուլում է, երբ ձևավորվում է նրա հոգևոր, մտավոր և ֆիզիկական որակները։ Ես այժմ գտնվում եմ մի կրթօջախում, որտեղ շատ հետաքրքիր ու բովանդակալից է անցնում անուկների առօրյան։ Կրթօջախի հիմնադիր տնօրեն, երկար տարիների մանկավարժական փորձ ունեցող Նայր Ավետիսյանի հետ կխոսենք նախակրթական կրթության առանձնահատկություններից։ Կրթուղի, այսպես է կոչվում, դասապատրաստման և զարգացման այս կենտրոնը, որի դեպ գտնվում է Արարատի մարզի Արտաշատ քաղաքում։ Ունենալով 23 տարվա մանկավարժական փորձ, աշխատելով դպրոցում, պետական, նաև պետական մանկապարտեզում, մասնավոր քոլեջներում ես որոշեցի հիմնել իմ սեփական ուսումնական հաստատությունը։ Տարբերվում ենք նրանով, որ մենք առանձնացնում ենք նախադպրոցական կրթությունը, ճիշտ է, շատ սիրում ենք երեխաներին, բայց դա առաջնային մոտիվը չեղավ մեր ուսումնական հաստատությունը բացելու։ Մանկավարժները պարտադիր վերապատրաստումներ են անցնում, որպեսզի կրթությունը լինի հավուր պատշաճի, որպեսզի կարողանանք արժևորել նախադպրոցական կրթությունը։ Մենք կրտսերիկների խմբում ենք, այստեղ երեխաները կատարում են իրենց առօրյա աշխատանքները։ Պրոյեկտորի միջոցով նաև մենք շատ աշխատում ենք զարգացնող խաղերի հետ, ամեն զարգացնող իրավիճակ ներդրված է երեխաների առօրյան հետաքրքիր դարձնելու համար։ Այստեղ մեր նախադպրոցական խումբն է, ավագ խումբն է, կիրառում ենք տարբեր մեթոդներ, որպեսզի դեպի դպրոց ծրագիրը հավուր պատշաճի ապահովենք և արդեն պատրաստի երեխաներին ուղարկենք դպրոց։ Իսկ այստեղ արդեն տեղափոխվում են երեխաները և գրաճանաչությունը արդեն կատարում են առանցին յուրաքանչյուրը իր սեղանի շուրջ նստած։ Մասնագետների առումով մի փոքր շռայլ են գտնվել, քանզի դա միտված է ավելի կազմակերպված և որակյալ կրթություն ապահովելու համար։ Մի փոքր խոսեմ, որ ծնողների հոգսն ենք թեթևացրել և մենք երեխաների փոխադրումը կատարում ենք ինքներս։ Պետք է սիրես քո աշխատանքը, որպեսզի հաջողես։ Իզուր չէ, որ Արիստոտելն ասել է, ոչ միայն պետք է սիրես երեխայի միտքը, այլ նաև սիրտը։ Ի դեպ նշեմ, որ մենք արժանացել ենք Արարատի մարզի լավագույն կենտրոն ավարակարգում մրցանակի, ինչն էլ ավելի պարտավորեցնող է, որպեսզի մենք մեր հետագա գործունեությունը ավելի ճիշտ մակարդակով կազմակերպենք և մեր գործունեությունը ծավալենք հավուր պատշաճի։ Քանի որ այսօր Մարության և գեղեցկության տոնն է, օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել բոլոր կանանց և աղջիկների այս գեղեցիկ օրը, ցանկալ երջանկություն, բարօրություն, խաղաղ երկինք, թող Աստված պահապան լինի ամենքիս։